Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բայց երկրորդ էլի, մեկ անթացքում հաստատ գիտեմ խոսելու եմ։ Ներ կան, որ տաբուշից հետո այս գործընթացը շարունակվելու է Սյունիքում, Գեղարքունիքում, այնտեղ ինչ ճանաչված։ Որտեղ Սյունիքում։ Սյունիքում առանձնապես դրա մասին շատ չեն խոսում հասարակությունը, որ ինձ հետ շփումներում, բայց բնականաբար սահմանազատումը եւ սահմանագծման գործընթացը ինքը կարեւոր գործընթաց է եւ կարծում եմ պետք է դնի։ Կլինեն տարածքներ, որոնք կհայտնվեն Ադրբեջանի կազմում։ Սյունիքի մարզում ես չեմ կարծում, ես կարծում եմ ավելի շատ տեղերում պետք է։ Քանի որ ես ինչպես գնա։ Այո, իհարկե։ Ունեք վստահություն, որ այս գործընթացի արդյունքում հետ կքաշվեն օկուպացված տարածքներից։ Եթե սահմանազատում սահմանագծում կա, իհարկե պետք է։ Բայց կհասնեք Սյունիք հայկական կողմից ցանկությունն է, թե պայմանավորվածության մեկ հարցի ներողություն։ Այդ որ ասում եք, կարծում ենք հետ կգնա, դա պայմանավորվածության արդյունք է, թե բարի ցանկություն։ Ես տեղյակ չեմ, քանի որ ես այդ խմբի մեջ չեմ, չէ՞, հանձնաժողովի մեջ։ Ես գիտեմ հստակ, սահմանազատում սահմանագծում կա քարտեզով եւ քարտեզով պիտի լինի, ինչպես որ գիտեք։ Ժողովուրդ ջան, այն քարտեզով, որը ասեն, եւ դուք գիտեք եւ ես գիտեմ եւ բոլորը գիտեն, որը որ վարչապետը ներկայացրել։ Ինչպես։ Ինչպես։ Ես տիրապետում եմ այն ամենին այնքանով, ինչքանով տիրապետում է հասարակությունը, ինչքանով որ արդեն ներկայացված է։ Եթե 76 76 թվի քարտեզով ա գնում, ուրեմն եթե այդ գծով կա, ոչ մի միլիմետր էս կոմ չի, մենք բոլորս է գիտենք, որ այնտեղ կա սուվերեն տարածքում ներխուժում եւ բնականաբար պետք է հետ գնան այդ գծ։ Ցանուր արմամ Սյունիքից քանի քառակուսի կիլոմետր են օկուպացված տալում էս պայմանը։ Այդ տենց չեմ կարող հստակ ասել։ Ուծ է հետ գնալով սկսի սահմանազատումը։ Ես հանձնաժողովի մեջ չեմ եւ չեմ կարող իմանալ, թե այնտեղ ինչ են բանակցում։ Բացի մասը չի բացվածում։ Եթե կա Սյունիքը բնականաբար հետ պիտի գնայեն։ Պարոն Ռուբասյան, հարցեր չեն առաջանում ձեզ մոտ, օրինակ ինչու է հաստատական սկսում սահմանազատումը, հիմնական այս գործընթացի շուրջ մտահոգությունը սրա մասին է։ Սյունիքի մարզում դեռ սկսված չի, եթե սկսվի Սյունիքի մարզում կլինի այդպիսի, երբ որ ես տեղեկություն կունենամ։ Ես Սյունիքի անհանգիստ եմ, բայց տեղեկություն ինֆորմացիայի մասին է խոսքը։ Եթե Սյունիքի մարզում սկսի, ես ասում եմ, որ հետ կգնամ, բայց այո, իշխանությունը անգամ այդպես ուղիղ բնդում, վստահեցում չի անում, որ օրինակ Գեղարքունիքի այդ 200 կիլոմետր տարածք, որ հիմա օկուպացվել է, բոլոր Սյունիքից նաև Գեղարքունիքի հետ է գնա, դուք այդ ձեր ցանկությունն է, թե դուք լուրեր ունեք, գուցե մեզ փոխանցեք, մենք դրանից։ Լուրերը չեն, 76 թվի քարտեզնա, չէ՞, դրված է սորսը։ Բայց ասում են, որ դա Ադրբեջանը չի հրաժարվում է դա հիմքը։ Ժողովուրդ ջան, դրա համար ասում եմ, երբ որ Սյունիք կգա այդ հարցը, որ արդյոք ես տեղյակ կդեմ։ Շարժման անդամները պատրաստում են Սյունիք այցելել, պատրաստվում եք դիմավորել Բաքվի Սերբազանին։ Երբ են գալիս ունեք, ես չգիտեմ, երբ են գալիս, կախված այն։ Եթե կլինեմ այնտեղ եւ եթե Սերբազանը գալիս է որպես Սերբազան եւ ոչ թե որպես քաղաքական, հա, գործընթաց, ես եկեղեցու հանդապ մեծագույն հարգանք ունեմ։ Ես մեծագույն հարգանք ունեմ եկեղեցու նկատմամբ, բայց եթե խոսում ենք ակցիայի մասին, դա պետք է հասնի պահը նոր որոշում։ Պարոն ներքին հանդից եւ այդպես մի քանի տեղերում, որտեղ որ կային ռուսական ռուսամանապահներ, դուրս եկել են։ Մեծ մասամբ դուրս եկած տեղեր կան, բայց ես անձամբ չեմ եղել։ Այն տեղերը, որտեղ որ եկել են 44-ը պատերազմի։ Ներքին հանդից դուրս է եկել։ Այո։ Հիմա ներքին հանդում էլ ռուսամանապահներ չկա, իսկ ոսկե պարում, հա, ոսկե պարում։ Ես ներեղություն եմ խնդրում Սյունիքի մարտ։ Ոչ, ինքան։ Իսկ կան տեղեր, որտեղից դեռ դուրս չեն եկել։ 44-սյուրյայից հետո եկածները, քանի որ չեմ կարող հստակ ասեմ ամբողջ տարածքում Սյունիքի, տեսեք, խնդիրը ինչու՞ նա կանում, եթե կա օրինակ ինչ որ տեղ, որտեղ եղել են, կարա 80%-ը դուրս գա, այն մնացածը մնա միջև հաջորդ բաները դուրս գան, հա, ինչ որ բաներ են, չէ՞, հանում ի վերջո, բնականաբար չեմ կարող հստակ ասել, դա կպատասխանի։ Բայց ներքին հանդը հստակ դուրս են եկել։ Այո, ճանապարհին աղել չկա, օրը չեմ կարող ասել, բայց բավականին ժամանակ կա։ Պարոն Ռուբասյան, Ռուսաստանը հայտարարել է, որ Սյունիքի մարզում, եթե չեմ սխալվում, հիպատոսություն պետք է բացեն Իրանի հիպատոսությունից հետո։ Ինչ կա, ինչ որ։ Ես որևէ տեղեկություն չունեմ, ես ինձ որևէ պաշտոնական փաստաթուղթ չի եկել, գիտեմ ինչ եք ասում։ Եվ անդրադառնանք նաև շուրնուխի տներին, ի վերջո երբ է հանձնվելու անկախ ժամկետը հետաձգվում։ Պատրաստ է ամեն ինչ վերջացված է բացման արարողության մասին, ամենակ օրերի հստակեցում։ Այո, բոլոր հարցերը լուծված են։ Բոլոր հարցերը լուծված են,
ու Ժորժան որևէ փոփոխություն Սյունիքի մարզում է, ինչ որ բոլորին հայտնի է, չկա, որովհետև Սյունիքում որևէ բան տեղի չի ունենում, բացառությամբ ռուսական զորքերի տեղակայումներից հետո, որ դուրս են եկել, ուրիշ բան չի։ Տեղի հատվածում, երբ որ բախումներ եղան ապրիլին 2022-ին, կարծեմ, դրանից հետո այդ արոտավայրերը անհասանելի էին մարդկանց համար։ Հիմա այնտեղ համայնքի հետ միասին մենք նոր տարածքները, պիտի հողատարածքները մուտք ենք ապահովել, եւ այդ խնդիրը այդպես լուծվում է, միջև սահմանազատում սահմանագծումը հույս ունենանք, որ կհասնի այնտեղ եւ այդ տարածքները կլինեն արդեն մարդիկ։ Հավացումից հետո իրենց ինչքան հողատարածք է, որ հնարավոր չի այսպես մարդիկ օգտագործեն։ Այտենց հստակ չեմ կարող ասել, որովհետեւ խոսքը նաեւ միայն դրա մասին չէ, թե իրենք որտեղ են, բնականաբար այնտեղ այլ հարցեր կան ու հետեւաբար բնականաբար, այո։ Իսկ շատ մարդիկ են, եթե մարդկանց բանովազ իրենք այլ տարածքներում, այո, կա համայնքը հոգի տարել այդ ամեն ինչի հետ կապված։